Բարև ձեզ։ Երկրապահ կամավորականների միության նախկին նախագահ Մանվել Գրիգորյանին կալանքից ազատելու դեմ բողոքողները այսօր գնացին գլխավոր դատախազության շենքի մոտ։ Իսկ շաբաթ օրը Արցախում բողոքի ցույց կայացավ Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակելու պահանջով։ Factor TV-ի եթերում այսօր զրուցում ենք իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Ալեքսանյան։ Տիկին Ալեքսանյան, ինչպես եք գնահատում Մանվել Գրիգորյանին կալանքից ազատելու որոշումը և հատկապես, որ նրա փաստաբանները պնդում են, որ դատավորը անկախ է գործել, սա անկախության դրսևորում է դատավորի կողմից։ Մենք լսում ենք Մանվել Գրիգորյանի փաստաբանից օրեր շարունակ ձերբակալումից և կալանքի վերցնելուց հետո, որ նա ունի բազմաթիվ հիվանդություններ և շարունակաբար բողոքում էր այդ հիվանդություններից, և եթե կալանքից ազատելու հիմքերը դրանք առողջական խնդիրներն են, որոնք անհամատեղելի են բանտային պայմանների հետ, ուրեմն պետք է հաշտվենք այն իրականության հետ, որ օրենքը նախատեսում է, որ մարդը պետք է կալանքի տակ չմնա, երբ ունի անհամատեղելի հիվանդություն բանտային պայմանների հետ։ Սակայն նաև ասվում է, որ նա բավական առույգ տեսք ուներ և այլն, թե միայն տեսքից հնարավոր չի դատել։ Չեմ կարծում, որ կարող էին այդպիսի կոպիտ խախտում կամ սուտ հիմքով ազատ արձակել, չեմ պատկերացնում, կարծում եմ, որ պետք է հիմքերը առկա լինեին ազատելու համար, թե ինչպես կարող էին, ուղղակի այնքան մեծ աղմուկ էր նրա կալանավորելը և հայտնաբերելը, այդ յուրացումները, այդ հսկայական չափերի, այդ պահեստում և դրա մեծ գումար և չգիտեմ բանակի պահածոներ, բանակին հատկացվող պահածոներ, և այդ աղմուկը շատ-շատ էր և շատ մեծ էր, և հիմա հանրությունը ոնց որ դժվար է հարմարվում են մտքի հետ, որ կարող է մարդը հիվանդություն ունենալ, և դա օրենքը հավասար է բոլորի համար, և պետք է, որ նրա վրա էլ տարածվել։ Եթե մենք հիշենք Հացբերողին, որը այդ անհամատեղելի հիվանդություններով նախկին իշխանությունները նրան պահում էին կալանքի տակ, մենք չենք հաշտվում այդ մտքի հետ, հիմա պետք է հաշտվենք ինչ արած։ Այնուամենայնիվ կարծես թե գլխավոր դատախազությունը չի հաշտվել և չի հաշտվում ու բողոք է պատրաստում ներկայացնել, ինչի մասին այսօր ասել է դատախազը, որ հիմքերը ստանալուց հետո 3-5 օրվա ընթացքում բողոք կներկայացնեն։ Դե եթե կլինի բողոքարկման, ես ինքս էլ ծանոթ չեմ հիմքերին, չգիտեմ, քանի որ չի հրապարակվել, կարծում եմ, որ չի ստացել դեռ պաշտպանական կողմը ևս չի ստացել այդ հիմքերը, տեղյակ չեմ, եթե իրոք դրանք այդ հիվանդություններն են, նա պետք է կալանքի տակ չմնա, դա փաստացի, եթե ինչ կգտնի գլխավոր դատախազությունը, ուրեմն պետք է լավ մեղադրանքը պաշտպանել հենց այդ ժամանակ, այնպես պաշտպանել, որ նրան ազատ չարձակեին, թե հիմա ինքը ինչ կգտնի, որ նորից պետք է բողոք բերի և պահանջի կալանավորել, չեմ կարող ասել, այդքան էլ վստահ չեմ, որ հիմքեր չեն եղել նրան ազատելու համար։ Տիկին Ալեքսանյան, նաև թերևս Մանվել Գրիգորյանի կողմնակիցների կողմից վերջերս շրջանառության մեջ դրվեց, որ Մանվել Գրիգորյանը տեղյակ չի եղել տուշոնկաներից, նամակներից և այլն։ Դուք հնարավոր համարում եք, որ այդ քանակության և այդպիսի մթերքներից, այդ մեքենաներից և մնացած իրերից տեղյակ չլիներ Մանվել Գրիգորյանը։ Գիտեք, Մանվել Գրիգորյանին մենք մեկ օրում չենք ծանոթացել և մեկ օրում չի ներկայացվել նրա կերպարը։ Նրա կերպարը Արցախյան պատերազմից հետո Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի ծանոթ է նրա կերպարին և գիտի, որ նա հրեշ է եղել ուղղակի։ Մենք գիտենք, թե ինչ բռնություններ էր տեղի ունենում Էջմիածնում, չգիտեմ, բազմաթիվ պատմություններ կան Մանվել Գրիգորյանի հետ կապված, և այդ թալանի, այդ չգիտեմ, այդ ամեն ինչի մասին բոլորը գիտեն, հատկապես Էջմիածնցիները, և այդ հայտնաբերումը չեմ կարծում, որ մեծ ցնցում առաջացրեց, այսինքն դա սպասելի էր, որ այդ ամեն ինչը հայտնաբերվեց։ Հիմա թե ինչ են խոսում, թե կողմնակիցները ինչ են փորձում արդարացնել, մենք տեսանք, որ փաստաբաններն էլ մեղադրանքին առնչվող այդպիսի կատեգորիկ հայտարարություններ չեն արել, առայժմ խոսում են նրա առողջական վիճակի մասին, այնպես որ շատ դժվար կլինի Մանվել Գրիգորյանին ներկայացնել որպես հրեշտակ, որտեղ շատ հեռու է այդ իրողությունից Մանվել Գրիգորյանը։ Մարդիկ պետք է պատասխան տան իրենց արածի համար։ Տարիներ շարունակ մենք ուղղակի և լսում էինք նաև
Արցախյան պատերազմի հետ կապված մյուս հրամանատարներից, թե ինչպիսի, ինչպես է նա անցել պատերազմը, հենց նույն Մանվել Գրիգորյանը, և ես կարծում եմ, որ նույնիսկ այդ պատերազմում նրա հերոսությունները մի քիչ միֆային են, ավելի շատ հորինված են, քան դա եղելություն է, որովհետև մարդիկ այլ բաներ են ասում, ովքեր նրան տեսել են պատերազմում, ես նկատի ունեմ հրամանատարներին։ Նաև այս օրերին տեսակետներ են շրջանառվում, որ սա հանրային բողոք չէ, իրականում սա կազմակերպել են Դոն Պիպոն հայտնի, Արթուր Ասատրյանը և Հակոբ Հակոբյանը ճորտ մականունով և այլն։ Դուք համարում եք, որ սա իսկապես հանրային բողոք է։ Ես կարծում եմ, որ կազմակերպված է ամեն դեպքում։ Գուցե և իմ տպավորությունը, ես նայել եմ այդ ցույցերը և տպավորություն ունեմ, որ կազմակերպված է և ոչ թե ինքնաբուխ հավաքներ են, կամ մարդիկ էլ գնում են, որովհետև այդ դեռ նրանց մեջ կա այդ ընդվազումը, Մանվել Գրիգորյան դեմ չեն այդպիսի բողոքի ցույցերի, որովհետև այսպես ասենք, որ հենց Էջմիածնի բնակչությունը իր մաշկի վրա է զգացել, ինձ ամենաշատ ցնցել էր Մանվել Գրիգորյանից, որը վերջերս ես իմացա, վերջերս մինչև կալանավորել է, որ նույնիսկ փողոցներ կան փակված, որտեղով հենց գեներալը պետք է անցնի, այսինքն այդ փողոցով ուրիշ մեքենաներ չեն անցնում, այդ աստիճանի էլի, այսինքն մի մարդ, որը մի ամբողջ քաղաքում, այսինքն սարսափի սարսափեր ներշնչում ուղակի մարդկանց, և այդ Էջմիածին էլ, որ գնում ես, ու շատ ես լսում։ Իդեպ ես մի վերադառնում էի վերջերս Մոսկվայից, և մի տղայի տեսա, որը Ֆրանսիայում էր ապրում, և Էջմիածնից էր նա գնացել Ֆրանսիա, ասեց, որ շատ արագ գալիս եմ Էջմիածին, որպեսզի տեսնեմ, դա ճիշտ է, և իրոք ինչ-որ բան փոխվել է Էջմիածնում, չկա այլևս Մանվել Գրիգորյանը, նույնիսկ այդ տեղեկատվությունը նա չէր հավատում։ Տիկին Ալեքսանյան, նաև հետաքրքիր է, ինչու նման ընդվզում չեղավ, օրինակ Սաշիկ Սարգսյանին, երբ ազատ արձակեցին, երբ նրա որդու Նարեկ Սարգսյանին ազատ արձակեցին, երբ մարտի 1-ի գործը քննող Վահագն Հարությունյանի դեմ այդ կալանքի որոշումը փոխվեց, ինչու այդ ժամանակ նման ընդվզում չեղավ ձեր կարծիքով։ Մասշտաբները տարբեր են երևի, երևի շատ շատ ուրճացված էր գեներալը, և հենց այդ գեներալ են ասում իրան Էջմիածնում, ասենք այդպես են անունը տալիս, այլ չեն ասում անուն ազգանունը, և շատ մեծ էր նաև, ասեմ, որ մատուցումը նրա կալանքի վերջում, այսինքն այդ հայտնաբերումը, և քանի որ անունը բանակի հետ է առնչվում անմիջապես, որ դա հենց բանակին հատկացվող սննդամթերքներ, այդ պահածոները և այլն, գուցե սա ավելի շատ բորբոքեց, քանի որ Մանվել Գրիգորյանը նաև հերոս էր ներկայանում, չէ, ու մեկ էլ հանկարծ տեսնում ենք, որ այդ պահածոները նրա պահեստում են, կամ այդ շտապօգնության մեքենաները, որոնք իրոք սարսափելի լուրեր են, ոչ միայն լուրեր, այլ հաստատված լուրեր են, և դրա համար արձագանքը կլիներ, եթե բանակի հետ առնչվում, միշտ այդպես է, շատ ավելի մեծ արձագանք է լինում։ Տիկին Ալեքսանյան, նաև Ռոբերտ Քոչյանին ժամանակին ազատ արձակած դատավոր Ալեքսանդր Ազարյանը օրերս պարգևատրվեց Help Kurd համակարգի միջոցով, որը արվում է փաստաբանների քվեարկության հիման վրա, համարվեց տարվա լավագույն դատավոր և պարգևատրվեց այդ համակարգի կողմից, Help Kurd համակարգի կողմից, որը հարցումներ է անցկացրել փաստաբանների պալատի բոլոր փաստաբանների այդ քվեարկություններով, և սրան զուգահեռ ամենացածր միավոր ստացել է Վաչե Մարգարյանը, հայտնի Վաչե Մարգարյանը, որը գաղտնալսման այդ մեջ նրա անունը շոշափում է։ Գիտեք, ես այդքան դուրս չեմ վերաբերում այդ Help Kurd-ի տվյալներին, ես գիտեմ դատավորներ, որոնք անաչառ աշխատում են, բայց նրանք ձայներ չունեն հավաքած, ուրեմն այդ Help Kurd-ում, և գիտեմ դատավորներ, որովհետև դու գիտեք, որ փաստաբանների պալատն էլ է բաժանված մասերի, դեղ կողմնակիցների և հակառակորդների և այլն, և ամեն մեկը իր թեկնածուին այնպես մի ամբողջական պատկեր չի, որ ներկայացնենք, և ուրճացնել այդ թվերը շատ հեշտ է, ճիշտ ասած շատ լավ բաներ էի լսել միշտ բոլոր տարիներին
Ազարյանի մասին երբեք չեմ մասնակցել դատավարությունների, բայց երբ վերջերս ծանոթացանք մարտի 1-ի գործով նրա կայացրած այդ դատավճիռներին, 9 դատավճիռ, դա ահավոր էր, ահավոր էր, նրան չի կարելի պարգևատրել։ Գիտեք ինչքան էլ, որ նույն Ռոբերտ Քոչարյանի պատվերն է կատարել, կարծում եմ կամավոր է ինքը կատարել այդ պատվերը, այժմ է կամավոր կա, թե նախկինում։ Նախկինում, այսինքն 2008-ից հետո այդ դատավճիռները ՀԱԿ-ի կողմնակիցներին, ասենք ես մի դատավճիռն եմ ուսումնասիրել, դա սարսափելի է, ծեծված ջարդված մարդուն հիվանդանոցից բերել դատարան, եւ դատարան, դա Արամ Բարեղամյանի, ես կարող եմ ասել, դա մի խայտառակություն է, եւ այդ դատավորը թող հիշի, թե ինքը ինչ դատավճիռ, եւ կողմնակիցները նույնպես, եւ թող չարթարացնեն, որ Քոչարյանը պատվերները չեն հիշում։ Հա, թող վերցնեն, չէ, իրենց պետք չի դա, իհարկե դրա համար չեն հիշում, թող նայեն ու տեսնեն, ինչպես այդ մարդուն դատապարտել են առանց հարցնելու ով է քեզ ծեծել, ես ինչ օրնեստ ու ունգել, եւ որ նա կոտրվածքներ է ունեցել, ամբողջ վիրակապված, մի սարսափելի 6 տարի նա ամենաերկար, այսինքն Քոչարյանի վրեժխնդրության այդ հաստատողն է եղել, իր վրեժխնդրությանը աջակցողն է եղել, ոնց կարելի է, եւ այդպես են արդարացնում, ասում են դե հիմա ինչ կարելի, մի հաշվի մարտի 1-ը, բայց ինչի՞ չհաշվեմ, թող հրաժարվեր, թող չաշխատեր, ինչպես կարելի էր այդ մարդկանց նկատմամբ ծեծված, ջարդված այդ ապօրինությունները հալած յուղի տեղ ընդունել, որ քանի որ դա Քոչարյանն է եղել, եւ այդպես է դատավորը կոչված է արդարադատություն իրականացնելու համար։ Եթե պատվեր հաստաբանները նման քվեարկություն արած դեր, որովհետեւ թիմեր են իրանք, հաստաբանները ամեն մեկը իր թիմը ունի, դատավորների, ում հետ է լավ, ում հետ լավ չի, ասենց թիմերով են բոլորը, ու կարևոր չի, կարևորը իրենց շահերի հետ հարմարացնեն, ես չգիտեմ ովքեր են այդ քվեարկողները, բայց գիտեմ, որ իրավիճակը այդպես է, հենց այդպեսին է, եւ այնպես որ թող շատ իրեն երջանիկ չզգա պարոն Ազարյանը, ես տեսա, որ նաեւ խոսում էր Facebook-ում, ինչ որ հարցազրույցներ էր տալիս, ինչ որ թող հարցազրույցներ տա իր կայացրած այդ դատավճիռների մասին, ու ավելի լավ թող բացատրի, տեսնենք ինչի համար էր ինքը այդ դատավճիռներ կայացնում, այսինքն քանի որ շեֆը այդպես էր կամենում։ Տիկին Ալեքսանյան, շաբաթ օրը Արցախում հոգուտ Քոչարյանին, այսինքն Քոչարյանին արձադարձակելու պահանջով կայացած այդ բողոքի ցույցը թերևս ցույց տվեց, որ Ռոբերտ Քոչարյանը Արցախում ավելի շատ աջակիցներ ունի, քան Երևանում այսօրվա դրությամբ, և նրանք նաև խոստացան ոտքով գալ Հայաստան, իրենց պահանջը պնդել, եթե ազատ չարձակվի և այլն։ Սա ինչ ազդեցություն կունենա ձեր կարծիքով։ Ես կարծեցի Վահան Բադասյանի կարծիքը, այդ այսկավի շուտ տեղեկություններ է նրա հայտնած, որ ինչ-որ մեկ ներկազմակերպել դա։ Ես չեմ կարծում, որ այդ ցույցը, ես չեմ տեսել այդ ցույցը, իհարկե մի քիչ տեսանյութով ես տեսա, իհարկե դա ավելի լավ ցույց էր, քան այն, ինչ որ տեղ ունեցավ Երևանում, դա շատ ցածրորակ, ցածր որակի ցույց էր, դա քայտառակությունների էր, Քոչարյանի դեմ էր ավելի շատ այդ ցույցը, եւ նույնիսկ խղճահարություն էր առաջացնում, որ ցանկություն կար խորհուրդ տալու, որ չկազմակերպեն այդ որակի ցույցեր, որը չի նպաստի։ Ես չեմ կարծում, որ դրանք կարող է զարգանան այդ ցույցերը եւ ընթացք ստանան, եւ ոտքով գան, չգիտեմ, Երուսաղեմ գնան, թե այստեղ գան, բայց ասել են էլի ողոքի ակցիաներ կան, դե թողանեն, բայց ես չեմ կարծում, որ դրանք կկրկնվեն այդպես, կամ դա զանգվածներ կհավաքի, որովհետեւ Ռոբերտ Քոչարյանը իր իշխանության տարիներին ոչ ինքը չի եղել մարդու կողքին, ինքը մարդկանց հետ երկխոսության մեջ չի եղել, ինքը կոնտակտի մեջ չի եղել մարդկանց հետ, եւ ինքը այնքան վատ բաներ է հասարակության թերևս նկատի ունեմ, այո, նկատի ունեմ, դա հասարակության արձագանքը թերևս եղել է, եւ դե իր շրջապատը ես նկատի ունեմ մարդկանց, Հայաստանի բնակչությանը, այո, հանրությանը, որ եւ նա չի ունեցել հեղինակություն, նա բացարձակ, նա սիրված չի եղել բոլորովին, որ նրան, եւ մարտի 1-ը, որ տեղի է ունեցել, դա ամեն մարդու միջով է անցել, հասկանում եք, այդ ատելությունը, այդ թշնամանքը, ես ինքս տեսել եմ, ես առավոտը 7-ից եղել եմ դրսում ու տեսել եմ, ինչպես էին վարվում եւ ինչ էին անում եւ ինչ հրամաններ էր
ոստիկանությունը ստանում, ինչպես վարվել մարդկանց, ոնց էին բոլորին գցել զանգվածաբար, կալանքի սանկցիաներ էին կիրառել բոլորի նկատմամբ, ծեծել, ջարդել, եւ ես աշխատել եմ Human Rights Watch միջազգային իրավապաշտպան կազմակերպության հետ միասին հետաքննություն ենք անցկացրել, շատ լավ տիրապետում եմ, դե ինչ է տեղի ունեցել, եւ դա ոչ ոք չի մոռանա, այդ մարտի 1-ը անմիջականորեն կապված է Քոչարյանի հետ, միայն նրա չարության, ապելության, որը մենք բարբերաբար տեսնում ենք այդ պորտկումները, քան որ նա անզուսպ է նաև, չէր կարողանում նույնիսկ իր զգացմունքները, օրինակ Պրիվետրոբը կամ ասենք, չգիտեմ, Սիլվա Կապուտիկյանի մեդալի հետ տալը, բանը արտահայտվում էր, եւ այդ ապելությունը այնքան շատ էր, այնքան վանում էր հանրությանը. Եվ հիմա նույնիսկ, գիտեք, իր այս կալանքի վերցնելու այդ պրոցեսը, որ մարդը մի քիչ իրեն մեղավոր զգար, որ ինքը պատասխանատուն ինքն է եղել, առաջին դեմքը հանրապետության ինքն է եղել, թե ինչպես կհաստատվի իր մեղադրանքը, բայց չգիտեմ, բայց որ ինքը մեղա չեկավ մի անգամ, աննշան անգամ, իր կեցվածքն է, որ լավ եմ արել, այսպիսի կեցվածք ունի, եւ այդ վերջին հայտարարության մեջ ինքը ասում էր, ես կապացուցեմ իմ անմեղությունը, ինչ անմեղության մասին կարող, ես եմ ինձ մեղավոր զգում մարտի 1-ի համար, դու ո՞նց կարող ես անմեղությունը ապացուցես։ Տիկին Ալեքսանյան, իսկ ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ Սեր Սարգսյանը այս հարցում անտեսվում է, նրա դեմ չեն կարողանում ցուցմունքներ վերցնել, այսինքն ցուցմունքներ վկաներ հայտնաբերել, չէ՞ որ ինքն է շահել ի վերջո, շահառուն ինքն է եղել այդ մարտի 1-ի։ Դե քանի որ այսօր այս իշխանապահությունից հետո մենք տեսնում ենք, որ գլխավոր դեմքը ԱԱԾ-ն է, ԱԱԾ-ի պետը, նա է մեզ հրամցնում, ով ինչ ցուցմունքներ կտա, երբ կտա, ոնց կտա, մենք սպասում ենք այդ գործողություններին, ԱԱԾ-ի հերթական հերոսը այսօրվա, այսպես ասենք, ԱԱԾ-ն է, իսկ ԱԱԾ-ն չի տալիս փաստորեն տեղեկություններ Սերժ Սարգսյանի մասին, եւ ցանկության դեպքում իհարկե, չէ՞ որ մարտի 1-ի քննությունը կատարվել է հենց Սերժ Սարգսյանի ժամանակ, եւ այդ մարդկանց այդ կեղծիքներն էլ, չէ՞, կատարվել են։ Այո, կալանավայրերում, այո, կեղծիքները, պամպուշներ կեղծել եւ այլն։ Ամեն ինչը կատարվել է հենց այդ ժամանակ, երբ որ Սերժ Սարգսյանն էր արդեն իշխանությունը գրավել, իրոք գրավեցին պատերազմով, զոհերով գրավեց եւ նստեց, բայց շատ իր պլանների համեմատ չվայելեց, այսպես ասած, եւ կարծում եմ, որ ժամանակի ընթացքում մենք կտեսնենք նաեւ Սերժ, այսքան հույս ունեմ, ես չեմ կարող պնդել, բայց հույս ունեմ, որ արդար լինելու համար նաեւ պետք է հանդես գա Սերժ Սարգսյանը։ Տիկին Ալեքսանյան, նաեւ կուզենայի անդրադառնայինք ԱԱԾ 100-ամյակի այդ տոնակատարությանը, որը բավական մեծ հանդիսավորությամբ նշվեց վերջերս, սա ինչպես է գնահատում։ Դե ես արդեն ասացի, որ ԱԱԾ-ն էր հերոսը այսօրվա հեղափոխությունից հետո, մենք էր թե է։ Է, դեռևս։ Եվ սա է պատճառը, որ ես ուշադրություն դարձրեցի, սիրում են այսպես երկրի ղեկավարները նշել ԱԱԾ-ի, բոլորն էլ այդպես էին անում, այնպես որ Նիկոլայը շատ չէ, որ հայամյակը նշանակում է ԿԳԲ եւ այլն, այսինքն նրանց եւս պատվել այդ չեկիստական այդ ժամանակահատվածները եւ 37 թիվը, դե ազատություն եմ մաղթում Նիկոլ Փաշինյանին, որ կարողանա այդ ավանդույթներից մի քիչ կոտրել այդ ավանդույթները, կարծում եմ ավանդույթիներ գնացել ավելի շատ նշելու ԱԱԾ-ի, դա միշտ կա, չէ՞, նշում են գլխավոր դատախազություն, չգիտեմ, ուժային կառույցներին ինչ որ մի հատուկ կարգավիճակ են տալիս, ուժային կառույցի ղեկավարն էլ դե ուներ այդ կարգավիճակը, որովհետև բոլոր այս ինչ որ կոռուպցիոն սենսացիաները եւ այս ձերբակալման կալանքի սենսացիաները մենք լսում ենք ԱԱԾ-ի պետի Վանեցյանի, Արթուր, չէ՞, Արթուր Վանեցյանի, ուրեմն
ինքն է հայտարարում։ Բայց նաև գաղտնալսումներ չլսեցինք իր մասնակցությամբ կատարման անգամ քաղաքական հարցերի։ Դե գաղտնալսումներին, այո, ես շատ այդպես ված չեմ վերաբերվում, ոչ ված վերաբերվում ընդհանրապես, բայց գիտենք, որ աշխարհում շատ է լինում այդպիսի դեպքեր, այդքան ծանր չեմ տանում, այսպես ասած, գաղտնալսումները մնում է, որ մի քիչ փոխվի իրավիճակը, ավելի հստակ լինի, կարծում եմ կառավարության ձևավորումից հետո գուցե մենք կտեսնենք նաև այլ գործառույթներ իրականացնող գերատեսչություններ ոչ միայն ԱԱՀ պետին։ Շնորհակալություն, Տիկին Ալեքսանյան։ Ես հիշեցնեմ, որ Factor TV-ի եթերում այսօր զրուցում էինք իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանի հետ։